պայմանավորվել էինք, որ մեր զրույցը պիտի շարունակենք, որովհետև այնպիսի թեմա է, որ տեսնում ենք, խնդրեմ պարոն Աբեթյան, այնպիսի թեմա է, որ մենք տեսնում ենք ամեն ժամ ինչ որ բան է փոխում, քիչ առաջ, խնդրեմ, քիչ առաջ հայտնի դարձավ, որ գնդապետ ոնց չէ, ինքնասպանություն է գործել մի գնդապետ, մյուս մահացել է, այնպես որ մահացողների թիվը աճում է Ղազախստանում, 162-ի մասին էր խոսվում, բարձր թիվը ավելի բարձրանում է, 6000-ից ավել մարդ ձերբակալված են։ Մենք այստեղ մանրակրկիտ քննարկել էինք, բայց պարոն Նահապետյանն շատ ճիշտ նկատեց ուրբաթ օրը, որ շատ բաներ ժամ-ժամ հետևում ենք, բացահայտվում է ովքեր են պարագլուխները ում կողմից է կազմակերպված։ Ես ուզում սկսել դրանից, պարոն Նահապետյան, դուք արդեն իսկ ներկայացրեցիք, որ ահա տեսեք Ֆրանսիայից նախկին էկոնոմիկայի, նախարարը, էներգետիկայի նախարարը, որ մի քանի միլիարդի Մուխտարը, մի քանի միլիարդ տիրապետում եւ այնտեղից ասեց, որ ես եմ առաջնորդում եւ այլն, դրան զուգահեռ Արման Դաժան, Արման Ձիկի, այսպեսի անով մեկը առաջ եկավ, որ ես եմ 2 օր շարունակ Թուրքիայի կողմից լռություններ, 3-4 օրը ակտիվություն նկատվեց, ընդ որում ռուս փորձագետները վերլուծելով ասում են, որ ակտիվացան եւ Էրդողանական թևը եւ Գուլենական թևը, երկու թևը սկսեց միանգամից ակտիվանալ, 3 ուղղությամբ լրատվական Ուկրաինայից, Լեհաստանից եւ Ֆրանսիայից, այսպես ասած տերոր սկսեց լրատվական, Ղազախստան այս դեպքերի հետ կապված, խոսեցին նաև նախկին վարչապետերը քննադատելով Նազարբաևին եւ այլն, Արևմուտքը ակտիվացավ ԱՄՆ-ն 2 օր հետո, մինչ 2 օր իրենք ասում էին դեմոկրատական շարժում է եւ այլն, հապկի մտնելուց հետո ակտիվացան, անգամ սպիտակ տան մամուլի պատասխանատուն ասաց, այնտեղ որտեղ որ մտնում են ռուսները, իմացեք, որ այնտեղից անել իրենց չի լինում, բայց Կրեմլի Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունները պատասխան եղավ, իսկ ահացին ժամանակը ցույց է տալիս այնտեղ որ մտնում են ԱՄՆ-ի զորքեր, այնտեղ սպասեք ավեր եւ այլն, այսպիսի բան փոխհրաձգություն տեղի ունեցավ։ Չինաստանը շատ դանդաղ բան հետևում է, բայց իր աջակցությունը հայտնեց Թուրքիայի կողմից։ Եվս այսպիսի իրավիճակ է, բայց նաև կա տեսակետ, ես խնդրեմ ինձ այդտեղից սկսեք եւ ձեր տեսակետը հայտնել, պարոն Նահապետյան, որ իրականում վեկտորի փոփոխություն է տեղի ունեցել Նազարբաևի մոտ դեպի պանթուրքիստական մեծ ծրագիր, իսկ իրենք մրցակցության մեջ են Էրդողանի հետ, թե ով է իրականում հայրը պանթուրքիզմի Նազարբաևը թե Էրդողանը, եւ վերջին տարիների նկատի ունենալով թե ինչ ահռելի մեծ կապիտալի մասին է խոսքը, որ տեղադրել է արևմտյան բանկերում Նազարբաևը եւ Նազարբաևի ընտանիքը եւ ինչ ներդրումներ է արել, եւ վեկտորի փոփոխություն կա դեպի թուրքական մեծ ծրագիր եւ դա ճիշտ պահին որսած Ռուսաստանը եւ բռնեց կոկորդից եւ անգամ խոսում է դրա մասին, որ Ալմաթայում կա, դուք երևի շատ ավելի լավ կիմանաք, այսպես մեծ շուկա հասկացողություն, որ տնօրինում է Նազարբաևի եղբայրը եւ այդտեղ դրա առաջին հարկերում այն անձինք ամենահայտնի կրիմինալն է, որ տնօրինում է զենքին, թմրադեղին եւ այլն եւ իրենց մասնակցությունը շատ մեծ էր։ Ուղղակի եւ հենց իրենք էին այս ամենը շատ կազմակերպված էր, դե դա ինչ որ իմաստով պարզ դարձավ, երբ որ ձերբակալվեց ԱԱԾ ղեկավարը իրենց մարդ, որը պատահական մարդ չի, 2 անգամ միայն եղել է վարչապետ Նազարբաևի ժամանակ, գլխավոր խորհրդականն եղել, բանկի ղեկավար, ԱԱԾ, ամեն ինչին տիրապետում է, այդպես որ ինչ որ հոսանքներ գնում էին դեպի Նազարբաև եւ Ռուսաստանը կարողացավ, այսպես ասած, բկից բռնել եւ կանգնեցնել։ Խնդրեմ։ Ղազախստանում այնիշ տեղի ունեցավ 2014-ին տեղի ունեցել Ուկրաինայում։ Իրականում Արևմուտքի դրածո, բայց առերևույթ իբր Ռուսաստանի լավ բարեկամ Յանկովիչը գործնականում երկրի զարգացման վեկտորի փոփոխություն արեց եւ Մայդանի առավել ակտիվ մասնակիցներ լինեն դրանք քաղաքական միավորների ղեկավարներ, լինեն դրանք հասարակական կազմակերպություններ, լինեն դրանք մարտական ջոկատներ, առավել եւս արմատական ազգայնականներ, բանդերովականներ, այդ բոլորի նախապատրաստական աշխատանք իրականում կատարել էր Յանկովիչը։ Եվ այն պահին Յանկովիչին ասեց, որ պետք է իշխանությունը հանձնի նրանց, ում արևմուտքը կասի։
Նա հանձնեց, եթե հիշում եք, ընդդիմության հետ հանդիպման ժամանակ ինքը ստորագրեց իշխանության հանձնումը, բայց դա արևմուտքի համար բավարար չէր, քանի որ Յանուկովիչը ինքը տիրապետում էր այդ ամբողջ տեղեկատվական հոսքերին, նա պետք է այլևս ֆիզիկապես չուներ։ Եվ միայն ռուսական հատուկ ծառայությունների շնորհիվ Յանուկովիչի նկատմամբ մահափորձը կանխվեց եւ Յանուկովիչը տեղափոխվեց Ռուսաստան։ Հիմա նույն գործը իրականում կատարում է Ղազախստանում։ Առաջին փուլը իշխանության հանձնումն էր։ Ընդ որում, այնինչ մենք տեսանք Ալմաթիում, այդ ջոկատները կազմակերպված իրենց հրահանգիչներով հատուկ կարմիր գույնի այդ հագած սպորտային բաճկոններով, զինական առումով պատրաստած, իրենց ամբողջ շարժումները կոորդինացված, այդ բոլորը նախապատրաստվել էր եւ նախապատրաստվել էր Ղազախստանի անվտանգության ծառայության կողմից։ Երբ անվտանգության ծառայության ղեկավարին ձերբակալեցին, որը համարվում էր ստվերային ղեկավարը ուժային կառույցների, եւ նրա երկու տեղակալներ, ընդ որում առաջին տեղակալը Նազարբաևի ազգականն է, մոտ եղբոր որդի։ Այո, ազգականն է։ Ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ հետևյալ փաստը։ Ուկրաինայի երկրորդ փուլը, այսինքն իշխանության հանձնումը տեղի չունեցավ։ Առաջին փուլը, որ ժողովուրդը իրոք սոցիալական այդ ընդվզումը արդարացի էր նաև հարավում գտնվող հանքարդյունաբերության մեջ ներգրաված Ղազախստանի քաղաքացիների աշխատողների ընդվզումը, որովհետև մեկ համեմատական բերեմ, թե ինչպես էին շահագործում արևմտյան տրանսնացիոնալ կորպորացիաները տեղի հանքերը եւ տեղի ժողովրդին։ Օրինակ, միջին կարգի մետալուրգը հարավում ամսական ստանում էր $500-600 համարժեք գումար։ Այնինչ այդ նույն ֆիրմայում, որոնք ասենք Մեծ Բրիտանիայի կամ ԱՄՆ քաղաքացիներ էին, նույն աշխատանքի համար 1 օրում էին ստանում այդքան գումար, որովհետեւ պատկերացնենք, թե ինչ շահագործում էր տեղի ունենում կոնկրետ Ղազախստանում։ Այսինքն կար սոցիալական բավականին պարարթող, որ այդ մարդիկ ընդվզեին։ Բայց դե իհարկե իրենք գործիք էին եւ այդ գործիքը փորձեց շահարկել Նազարբաևը իշխանությունը հանձնելու այն մարդկանց, մասնավորապես դրանցից մեկը Մուխտար Աբդազովն էր, որը որ Մեծ Բրիտանիայի քաղաքացի է, հետախուզման մեջ է մի քանի երկրներում, ինքը որպես քաղաքական վտարանդի գտնվում է Ֆրանսիայում, այո։ Բայց Ռուսաստանի եւ Ղազախստանի նախագահ Տոկաևի առավել վճռական կեցվածքից հետո տեղի ունեցավ Լուկաշենկո-Նազարբաև հեռախոսազրույցը, որից հետո Լուկաշենկոն փաստորեն բարձրացրեց կապիտուլյացիայի դրոշը։ Նա հանձնվեց եւ այդ հանձնման հետևանքային էր, որ ինքը հայտարարեց, որ անվերապահ պետք է աջակցել Ղազախստանի նախագահ Տոկաևին, իսկ անվերապահը դա սովորաբար այո, դա ինքը պատերազմի տերմին է, անվերապահ աջակցելը, դա անվերապահ կապիտուլյացիա է։ Ինչ ներկայացեց, ասեցի, որ բոլոր բաներին տեղյակ ենք։ Այո, այո։ Դե պարոն Ապետյան, չգիտեմ դուք տեսել եք, ես քիչ առաջ էլ հիշեցի, վերջին հանդիպման ժամանակ Նազարբաևը այսպես բանով ասում է շնորհակալություն Պուտին ձեզ, որ դուք կարողանում եք արևմտյան անուժերի դեմ համար պայքար մղեք եւ այսպես համահրական բան չոր ժպիտով է արձագանքում Պուտինը, ոնց որ ասի, հետո դա մեկնաբանվեց ռուս փորձագետների կողմից, որ այսպես ասած ձեր աղվեսի բաներն են էլի, որ վաղուց արդեն ոսացել է։ Որ պահին Նազարբաևը լինելով երկրի ըստ համարադրության փաստացի իրական ղեկավարը, նա անվտանգության խորհրդի նախագահն էր, ընդ որում ՑՄԱ համարադրությամբ համարագրված, որ պահին ինքը այդ պաշտոնանկ արվեց եւ այդ տեղը փաստորեն երկրի նախագահը վերցրեց, այսինքն ամբողջ ուժային կառույցները իրականում ինքն էր կուրացիանելու երկրի նախագահը, այդ ժամանակ Նազարբաևը հասկացավ, որ ինքը պարտվել է եւ Ռուսաստանի կոշտ կեցվածքը իր պարտության նշանն է։ Նազարբաևը ընտրություն կատարեց հետեւյալի մեջ, կամ ինքը կորցնում է արևմուտքում իր ընտանիքի, իսկ իր ընտանիքը 3 աղջիկների փեսաների 50 միլիարդի մասին կարողությունն է, ինքը զրկվում է դրանից, ընդ որում նույն պահին, որտեղ ինքը հայտարարեց, որ պետք է աջակցել երկրի նախագահին, Լորդերի պալատը հարց բարձրացրեց Նազարբաևի ունեցվածքի սառեցման առգրավման համար։ Այսինքն Նազարբաևին ասին, դու հիմա դա կորցնելու ես, քանի որ դու միջև վերջ չգնացիր այն պայմանավորվածությունը, որ դու ունեիր, չգնացիր։ Որից հետո անվտանգության կոմիտեի նախագահի մեկ տեղակալը իր
արունակիցը բաց թողեց, որպես վկա այդ գործով ղեկավարը ձերբակալվեց, ձերբակալված է նաև մյուս տեղակալը։ Իրականում այդ բոլոր ջոկատների պատրաստական աշխատանք, նախապատրաստական բոլոր այլ անվտանգության կառույց։ Ներսում։ Այո, իրենք պատրաստել են, որպեսզի այդ ձևով իշխանությունը հանձնեն։ Նազարբաևը երբ որ կոչ արեց, դա ազդակեր բոլոր այն մարդկանց ղեկավարներին, ովքեր ներգրաված են երկրում սահմանադրական կարգի տապալում ու իշխանության բռնազավթմանը, իրենք արդեն սկսեցին խուճապի մատնվել։ Եվ դուք տեսաք մեկ օր ու կես տևեց այն այլանդակությունը, որ մասնավորապես Ալմատիում էր, դրանից հետո բոլորը սկսեցին փախնել, այսինքն հասկացան, որ օպերացիայի ղեկավարը ինքը քանի որ սպիտակ դրոշ է բարձրացել, կապիտուլացվել է Տոկաևի եւ Ռուսաստանի դաշնության առաջ, նրանք սկսեցին լքել։ Ոնց կա, ինչով կարողացան կանգնեցնել։ Դա տեղի ունեցավ Լուկաշենկո, Նազարբաև, ես կարծում եմ այդ խոսակցության տրամաբանությունը հետևյալն է։ Ամենայն հավանականությամբ Նազարբաևը ստանում է եւ իր ընտանիքի անդամները անվտանգության երաշխիքներ, ինչ որ մի երկրում մնալու, միաժամանակ կորցնելով ակտիվները արևմուտքում։ Ինքը ընտրություն կատարեց, ինքը կորցնում է ակտիվները, բայց ինքը եւ իր ընտանիքի անդամները, 3 աղջիկները, փեսաները, ամբողջ իրենց տոհմը, քանի որ Ղազախստան ինքը տոհմակլանային կառուցվածքի վրա հիմնված պետություն է։ Եվ որից հետո Նազարբաևի այդ հայտարարությունից հետո արևմուտքը հասկացավ, որ ինքը արդեն պարտվել է, որովհետև այդ օպերացիայի թիմի մեկ պատասխանատու Նազարբաևը ինքը սպիտակ դրոշ է բարձրացրել։ Եվ Տոկաևը դրանից հետո վստահաբար ինքը արդեն վստահ էր, որ Նազարբաևը հանձնվել է եւ դիմեց ՀԱՊԿ, որպեսզի զինական առումով զորքեր գան ոչ թե մասնակցելու խժդժությունները, ուրեմն զսպելու մարդկանց ձերբակալելու, այլ պետական պահպանության կարևորագույն օբյեկտները, ռազմավարական նշանակություն ունեցող կառույցները պահպանեն, որպեսզի այդ պահպանությամբ զբաղված իրապահ համազորքերի ներկայացուցիչները մասնակցեն ներսում սահմանադրական կարգի վերականգնման գործընթացին։ Այսինքն դա բավականաչափ մեծ թիվ է, մոտ 10,000-ի հասնող անձնակազմ, այլևս զբաղված էր ձերբակալություններով, տեղում ոչնչացնելով ահաբեկիչներին, ովքեր զինված են, եւ տեսանք հիմա մոտ 6,000-ի չափ ուրեմն ահաբեկիչ ձերբակալված կա եւ այլն։ Կարելի ասել, որ սա Բելարուսից հետո արևմուտքի երկրորդ պարտությունն է Ղազախստանում։ Ժամանակը ճիշտ ընտրված Պեկինի օլիմպիադայից։ Ես կարծում եմ Ռուսաստանը այս ինքը արես ես նախորդ անգամ էլ ասի, ինքը արհեստականորեն հասունացրեց ջերմոցային պայմաններում մի վիճակ, որտեղ process-ի կառավարիչը ոչ թե արևմուտքն էր, այլ Ռուսաստանը։ Այսինքն արևմուտքը ժամանակից շուտ սկսեց այս գործընթացը, դեռևս ամբողջովին պատրաստ չէր, իսկ դա պետք է լիներ այո, Պեկինի օլիմպիական խաղերի ժամանակ, միաժամանակ հարվածային ուղղություն այդտեղ, հարվածային ուղղություն Ուկրաինայում ռազմական գործողություններով եւ Ռուսաստանի ներսում ներքաղաքական ցնցումներ։ Սա էր ընդհանրապես այդ օպերացիայի նպատակը, բայց քանի որ փաստ է, որ Ղազախստանում արևմուտքը պարտվեց, ես մեկ փաստ բերեմ, որ 2016 թվականից Նազարբաևը Ղազախստանը սահմանքերով ամբողջովին դրել էր արևմուտքի հսկողության տակ։ Հանքարդյունաբերությունը 1, լեզուն, ռուսալեզու ժողովուրդների հարավից դուրս մղումը 2 եւ ամենակարևորը իր գլխավոր խորհրդականը մի շատ կարևոր անձնավորություններ իդեպ, որը 2010 թվականին Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Տոնի Բլեյերը 2010-ին Կադաֆիի խորհրդականն էր եւ 8 ամիս հետո մենք տեսանք թե ինչ տեղի ունեցավ Լիբիայում իշխանափոխություն, Կադաֆիի սպանություն։ 2016-ին նույն Տոնի Բլեյերը նշանակում է Նուրսուլտան Նազարբաևի խորհրդական։ Այսինքն այդ անձով պայմանավորված պատրաստվում է այն օրը, X ժամը, X տարին եւ X ամիսը, որտեղ պետք է տեղ ունենալ իշխանափոխությունը այս ձևով։ Փաստորեն սա տեղի չունեցավ, այստեղ նաև թուրքական գործոնը բավականին ձախողվեց եւ պատահական չէ որ վաղը թուրքալեզու ժողովուրդների 5 պետությունների արտաքին գործերի նախարարներ հանդիպում են, բայց ինչպես ասում են, այդ գնացքը արդեն անցել է, Թուրքիան այլևս առ ոչինչ է այդ առումով, եւ Թուրքիան կարելի ասել միջին ասիական հանրապետությունում հետ խորհրդային կամ կենտրոնական ասիայում ինքը պարտություն կրեց, որտեղ այդ աբեկչական խմբավորումների կուրացիան կազմակերպելը տեղափոխել եւ այլն ամբողջովին Թուրքիայի վրա էր դրած։ Այ այդ ձերբակալողների մեծ մասը նրանք են, ովքեր Թուրքիայի կուրացիայի տակ են եղել եւ Աֆղանստանում, եւ Ղրղզստան, Ուզբեկստանում, եւ նույն Ղազախստանում, եւ այդ առումով կարելի արձանագրել հետեւյալը, նախորդ անգամ դուք ինձ հարցեցիք վստահ եք, որ գործընթացը ավարտվում է, ես ասացի այո, ես վստահ եմ։
կարելի ասել էս հեղաշրջման փորձը ցախողվել է։ Ներքին հեղաշրջման։ Սա արտաքին մասնակցությամբ, այո, ներքին նույն Մուխտար Աբլյասովը ինքը արդեն հետ է կանգնում, որ ինքն է կազմակերպիչը, ինքն է ղեկավարը, որտեղ ինքը հետախուզման մեջ ես վստահ եմ, որ այդ մարդը վաղ թե ուշ կանգնելու է դատարանի առաջ, որտեղ իսկապես կազմակերպիչներից մեկը ինքն է, այնպես ինչպես անվտանգության կոմիտեի նախագահ Ղազախստանի։ Ուղղակի Նազարբայևը իր ամբողջ օպերացիան, որի գլուխը ինքն էր, ինքը հանձնեց Տոկաևին, հանձնեց Ռուսաստանի Դաշնությանը եւ ՀԱՊԿ-ին եւ իր ընտանիքի անվտանգության դիմաց։ Ես կարծում եմ, թե իսկ ինքը մեծ ակտիվներ կորցնելու է այնուամենայնիվ, որտեղ այդ ակտիվները այս կամ այն ձեւով արևմուտքի ակտիվներն են։ 4-5 միլիարդի մասին էր խոսքը, որ այս փուլում բայց կարծում եմ շատ ավելի մեծ գումարներ է, որտեղ այդ հանքարդյունաբերության մեջ դուք պատկերացնում եք երկիր մոլորակի ուրանի 25%-ի արտահանումը Ղազախստանում է տեղի ունենում։ Ես ճիշտ ասած թվերը հանել եմ, այսօր ներկայացրեցի, ուրեմն Չինաստանը այդ ուրանի պաշարները 1889 տոննա, Ուզբեկստանը 2404 տոննա, Ռուսաստանի Դաշնությունը 2911 տոննա, Ավստրալիայինը 6613 տոննա, Կանադայինը 6934 տոննա, դե ասեք օրինակ Գերմանիան 24 տոննա, Ղազախստանը 22808 տոննա, Իսկ սա ինչ է նշանակում, ուրանը դա ատոմային զենքի հումք եւ էլեկտրաէներգիա, այսինքն իսկ Տակաևյան հայտարարությունը որ հիշում եք վերջին ՀԱՊԿ-ի կարծեմ գագաթնաժողովի ժամանակ, որ ասեց դե մենք որդեգրել ենք այն ճանապարհ, չէ վերջին չէ, ամիսներ առաջ, այն ճանապարհը, որ գերադասում ենք, որ այնպիսի երկիր կառուցենք, որտեղ լինեն մեծ, շատ ներդրումներ, այդ ճանապարհով գնանք, եւ ոչ թե ճանապարհը լինի ատոմային զենքի, Պուտինը ժպտաց, հեգնեց եւ ասեց Սադամ Հուսեյնն էլ էր այդպես մտածում։ Ակնհայտ էր ինչ էր ասում, որ ինքը հասկանում էր, որ Ղազախստանը լինելու է վաղ թե ուշ այն պետության կարգավիճակում, ինչ եղավ Իրաքը, բնականաբար դրանից հետո ինչ եղավ Լիբիայում, հա, բոլորը եկնեն, որտեղ արևմուտքը մտած է եւ կոնկրետ շահեր է սպասարկում։ Եվ կարելի ասել, որ Թուրքիայի, նաեւ Թուրքիայի, իրականում սա Մեծ Բրիտանիա-Թուրքիա օպերացիաներ էր, այնպես ինչպես իդեպ Արցախյան 44 օրյա պատերազմում դերակատարները, կառավարիչներն ու կատարողները նույն ուժերն են։ Թուրքիան այդտեղ պարտություն կրեց, սա ինչ է նշանակում, որ կոնկրետ Հարավային Կովկասում այսուհետ բանակցությունների ժամանակ Թուրքիայի քաշային կարգը բավականին ընկել է եւ սա իհարկե մեզ շատ օգուտ է, որտեղ բանակցությունների ժամանակ Թուրքիան դե հիմա եթե փորձի ինչ որ բաներ խոսալ Ռուսաստանի ձեռքի տակ ուղղակիորեն հիմա փաստեր կան եւ այդ հետաքննությունը Ղազախստանում կատարել է, որ իրականում ԱԲԿ-ների մի մասի մուտքը կազմակերպել, մարզել եւ տեղափոխել կոնկրետ Թուրքիայի հատուկ ծառայությունները։ Ուղղությունը ռուսական վերլուծական մտքի, բայց պարզ է որ դա թերանգավորված է Կրեմլից, Սալավիովը հետևում ենք, այդ չափ այդ ուղղությամբ չի տանում դեպի Թուրքիա, բան, այո, մոջահեդները, բայց որ Սատանովսկի շատ ավելի կոնկրետ, որ սա թուրքական, պանթուրքիստական է ծրագրի եւ ընդ որում շեշտում է, որ ես ձեզ զգուշացնում եմ, որ Հայաստան, հաջորդիվ սա, Հայաստանում նույն բանն է տեղ ունեցել։ Ինչու ձեր կարծիքով այդ գիտակցումը չունեցավ Ռուսաստանի Դաշնությունը, որ սա պանթուրքիստական խոշոր ծրագրից մեկն է եւ Թուրքիայի ներկայությունը Հայաստանում է տարածած շրջանում ընդհանրապես ամրացնելու է կամ վստահություն է ներշնչելու նրանց հետագա գործողությունների մեջ, ամենայն դեպս Հայաստանյան դեպքերից հետո էլ որ իրենք այսպես համարձակ քարտեզը ցույց տվեցին, ասեցին Ռուսաստան բարև ձեզ, այո տարածքն էլ է հիմա պանթուրքիստական թուրանական մեծ աշխարհի։ Ինչու այստեղ ինչը քնած էին կանդալոշ Պարոն Սատանովսկին, որը լավագույն մասնագետներից մեկն է ըստ տարածաշրջանի ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունում, այլև աշխարհում, ինքը առարկայական տալիս էր այն գործիքի անունը, որի միջոցով այս օպերացիաները տեղի ունեն, այդ գործիքի անունը Թուրքիա, բայց այդ գործիքը բռնող կա։ Այդ բռնող գործիքը դա Մեծ Բրիտանիան եւ Միացյալ Նահանգներն են։ Եվ Պուտինի համար գործիքներ կոտրելը դա դեռ չի նշանակում, որ կտրում է այն ձեռքը, որ այդ գործիքը բռնում է։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը հաղթեց այն ձեռքին կամ այն մարմնին կամ այն պետությանը, որ այդ գործիքը օգտագործում է։ Իրականում ինքը հաղթեց եւ խնդիր ունի հաղթել Միացյալ Նահանգներ եւ Մեծ Բրիտանիային։ Այ հիմա բանակցություններ է գնում այս պահին Ռուսաստանի Դաշնության եւ ԱՄՆ արտաքին գերատեսչության ղեկավարների տեղակալների եւ այն վերջնագիրը, որով Ռուսաստանը պահանջում է ԱՄՆ-ից եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրներից, ուղղակի դուրս գալ նվազագույն հետխորհրդային տարածքից, ՆԱՏՕ պետք է չլինի, իսկ դա գիտեք ինչ է նշանակում, որ վաղ թե ուշ Թուրքիան եւս իր ճամփորդները կապելու է նվազագույնը Ադրբեջանից, մեր հարևան Նախճիվանից, որը մեզ համար մահացու վտանգ է, իսկ
Թուրքիայի զինված ուժերի լուրջ ստորաբաժանումներ կան Նախիջևանում, վաղուց կային, բայց դա այլևս իրավական ամրագրում էր ստացել Շուշի հայտնի հուշագրի ստորագրումից հետո Ալիև-Էրդողան որ ստորագրեց, այսինքն Ադրբեջանը դարձավ Թուրքիայի ռազմաքաղաքական դաշնակիցը իրավական ամրագրումով։ Այ հիմա այս վերջնագրից հետո, բնականաբար վերջնագիրը Միացյալ Նահանգները սեթվեթելու է ինչ-որ ժամանակ է փորձել շարք, բայց Ռուսաստանը շատ կոշտ է։ Եվ ասելու է պահանջը, եւ ընդ որում ես նաեւ ժամկետների վրա եմ վերջնագիր դնում, ոչ միայն իմ պահանջները բավարարելու, այլև ժամկետների առումով վերջնագիրը, սա Ռուսաստան ինչու է այսպես անում, նախ վտանգ ենքան է մոտեցել իրեն, Ուկրաինայում, եթե տեղադրվեն այդ հարձակողական հրթիռային համակարգերը, 5.5 րոպեի Մոսկվան թիրախավորվում է։ Բայց Մոսկվան, ինչպես Արամ Սարգսյանն այստեղ ասեց, վերջին փուլում ցուցադրեց իր ուժը նոր զինատեսակով, եւ դա էլ է մտածելու բան տալիս։ Բոլոր եկեք այսպես շատ հակիրճ ասեմ, թե Ռուսաստանի առավելությունը որն է։ Միացյալ Նահանգները տիեզերքում տիեզերանավեր ունեին, որտեղ մի ամբողջ ուղղություն այսպես կամիկադզե ուրեմն տիեզերանավեր էին պատրաստում, որոնք ցանկացած պահին իրենք գրոհելու էին իրենց հակառակորդի տարածքները երկրի վրա տիեզերանավերից, հա, կամիկադզե, այսինքն իրենք ոչնչանալու էին, պայթելու էին, հա, այսպես։ Եվ վերջերս, եթե հիշում եք, Ռուսաստանի Դաշնությունը երկրից կարողացավ իր տարիներ առաջ երկրի օրբիտայում պտտվող եւ այլևս անպետք մի տիեզերանավ երկրից խփել։ Իսկ դա ինչ է նշանակում, որ երկրից Ռուսաստան ունի զենք, որ ցանկացած տիեզերանավ, ցանկացած օրբիտայում ոչնչացած, սա առաջին, երկրորդ Ամերիկայի առավելությունը իր հարևանների մեջ, որպես օվկիանոսային տերություն, իր ավիակիրներն էին, 25-ից ավել ավիակիր ուներ, որոնց տախտակամածին ինքնաթիռներ էին։ Մեկ ավիակիրը ոչնչացվում է մեկ կինժալ հրթիռով, որը MiG-31-ի վրա է, այդ կինժալը հարվածում է այն արագությամբ, որ իրեն հնարավոր չի խփել, 3 մախ, 3 ձայնի արագություն MiG-31-ն է թռնում, 6-ն էլ իրենն է, 9 մախով ինքը խփում է տախտակամածին, որովհետեւ այդ հրթիռը խփվի հակահրթիռային պաշտպանության միջոցներով, դե առնվազն +3 ունա, 12 ձայնի արագությամբ ամերիկան հրթիռ չունի։ Այսինքն մի կինժալը ոչնչացնում է մի ավիակիր։ Երրորդը, այս վերջերս Ռուսաստանը եւս փորձ արեց մի հրթիռի 8-9 մախ արագությամբ, որը հետագիծ չունի, այսինքն այդ հրթիռը չի բռնվում։ Հաջորդը Միացյալ Նահանգների արևելյան եւ արևմտյան ափերում չեզոք ջրերում, օվկիանոսների գտնում է Պոսեյդոն անունը կրող սուզանավեր, որը անձնակազմ չունի, այսինքն խորությունը եւ արագությունը մրցակցային չեն, այնքան բարձր են հակառակորդի համապատասխան միջոցներից, որ այդ Պոսեյդոն ուղղակի ոչնչացնելով Միացյալ Նահանգները մի քանի րոպեում իր վրա ունեցած ատոմային մարտագլխիկներով եւ ցիրկոն վերջերս նաեւ ի ցույց դրած ցիրկոն հրթիռները, որը եւս անխոցել են։ Այսինքն Ռուսաստանը Ամերիկային ասում է, եթե ես ուզենամ քեզ ոչնչացնեմ, ընդ որում ոչ ատոմային մարտագլխիկներով, իմ բոլոր հրթիռները խոցում են քո թիրախները, իսկ դու հակառակը չես կարող անել։ Դրան գումարած հակահրթիռային պաշտպանության այն միջոցները, որ Ռուսաստանի Դաշնությունը վերջին 5 տարի ունեցավ, եւ որը տեղադրել է ամբողջ Ռուսաստանի պարագծով, միայն Սիբիրի կողմն է որոշակի առումով բաց մնացել, ուղղակի դեռևս արտադրված չկա այդ քանակի, բայց հաշվեք, որ 1-2 տարի հետո Սիբիրի կողմը եւս փակվում է հյուսիսը, արևելքը Ռուսաստանի, եւ թեման փակվում է։ Միացյալ Նահանգները կանգնած է մի իրավիճակ, որ Ռուսաստանը ասում է, եթե չես անում, ես զինական առումով քեզանից ուժեղ եմ, բայց ես քո նման սրիկա չեմ, որ խաղ բնակչության վրա 1945 օգոստոսին ատոմային զենք գցեմ։ Եվ որ Ճապոնիան է ջանվել էր կվանտումյա բանակը եւ անպաշտպան էր։ Բայց ես չեմ խփի քեզ, ուղղակի ասում եմ, հիմա ես ուժեղ եմ եւ միջազգային իրավունքի բոլոր նորմերով մեր պայմանավորվածությունները ուժի մեջ են, այնպես ինչպես օրինակ 1997 թվականի սահմաններում, երբ որ ՆԱՏՕ-ն չկար Վարշավայի պայմանագրի անդամ երկրներում ՆԱՏՕ-ի զորքեր չկային, ասում այդ զորքերը նաև հանում ես այդ երկրներից, որտեղ դու ինձ խոստացել ես 91-ին, որ մի ձյուն իսկ ավել առաջ չես գա։ Հիշում եք դրա մասին Վլադիմիր Պուտինը ասաց։ Իսկ հիմա դուք եկել եք Ուկրաինա իմ սահմանի վրա եք արդեն հարձակողական հրթիռային համակարգեր դնում։ Այս իրողությունների մեջ են։ Ես կարծում եմ, որ 2022-ը ճակատագրականը լինելու ընդհանրապես երկիր մոլորակի համար երկրորդ, երրորդ բևեռի ան-երկու դա պատմական օրինաչափ իրողություն, այդ բևեռները ձևավորվելու են եւ եվրասիական տարածքի վրա
Արևմուտքը իդեմս Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի ամբողջովին պետք է դուրս գա, իսկ իր ազդեցությունը եվրասիական տարածքվրա չի ունենա։ Թուրքիան, հիշում եք նախորդ մեր հանդիպան ես ասի, Ռուսաստանը առայժմ Թուրքիային ասում է, пока я не покажу тебе твое место возле параши։ Երբ որ դու չհասկանաս, որ քո տեղը որտեղ ես եմ ասում, դու եւս կորուստներ կունենաս։ Հիշում եք Պեսկովը այդ քարտեզի հետ կապված ինչ ասեց։ Ասեց Թուրքիան երևի մոռացել է, որ այդ թուրանական պետության թուրք էթնոսը այն տարածքներում չի, որտեղ հիմա Թուրքիա պետությունն է, այլ դա մեր արևելքում է, եւ այդ արևելքից է, Տափաստաններից է թուրքական աշխարհը դուրս եկել։ Այսինքն անուղակի նաեւ Թուրքիան ասում էր, որ դու առայժմ գտնվում ես մի տարածքի վրա պետական որպես կազան, որտեղ բնիկ ժողովուրդներ կան եւ որոնք դեռևս գիտեն, որ դա իրենց հայրենիքն է։ Այսինքն անհրաժեշտության դեպքում Թուրքիան եւս կորուստ է կարող ունենալ, ընդ որում խիստ առարկայական։ Եթե ես բայց կարծում Թուրքիան այն պետությունն է, որ այս հաշվարկը շատ հստականում է, ինչպես 42-43-ին, երբ որ ինքը չմտավ Հայաստան եւ Վրաստան, որ հարված էր որպես նացիստական Գերմանիայի դաշնակից, ինչու ինքը սպասում էր Ստալինգրադի ճակատամարտում Գերմանիայի հաղթանակին, չեղավ հաղթանակը, նա չմտավ։ Ուղղակի ինքը փրկվեց այդ պետությունը պիտի գոյություն չունենար միմիայն Միացյալ Նահանգների Ճապոնիայի վրա այդ երկու ռումբները գցելուց հետո, որտեղ Հայաստանում եւ Վրաստանում սովետականության զորքերը 45-ի ուրեմն հունիս ամիսներին մտնելու են Թուրքիա, երկու շաբաթում ամբողջ Թուրքիան գրավելու էր, Թուրքիայի բան չէր մնա։ Հայաստանում վարանեց, դանդաղեց, ինչ որ իմաստով Ռուսաստանը եւ այսօր 3+3-ի մասին է խոսքը եւ թուրքական ներկայության բանակցություններում եւ այլ Արցախյան հիմնախնդրում, իսկ Պարզ է, հիմա կարող ենք ասել, որ համեմատելու չէ, ինչ հարստության մասին է, ինչ մեծ սահմանագիծ ունի, 4 միլիոն ռուս բնակիչ ունի Ղազախստանում եւ ընդհանրապես Ղազախստանի կորուստը ինչ է նշանակում, բայց ինչեւ է, սա ինչ որ բանի Թուրքիային հնարավորություն տրվեց ամրանալ, ինչու։ Ժամանակավորապես, որտեղ Ռուսաստանը իր համար երկու կարևորագույն հարվածային ուղղություն ուներ, որտեղ ինքը պիտի չեզոք հասներ հարվածը, Ուկրաինա եւ Ղազախստան։ Այլ որ այդ երկու առայժմ հիմա Ուկրաինան դեռևս չեզոքացված չի։ Ղազախստանի մասին խոսք չկար, ով կմտածեր, որ այդպիսի կայունություն ունեցող երկիրը կարող է։ Հայկ Նահապետյանը ու Գառնիկ Իսագուլյանը մենք Ղազախստանի մասին միշտ ասում ենք, որ հաջորդ հարվածը Արևմուտքը Ղազախստանից է խփելու։ Հիմա Իդեպ Սատանովսկին խոսում է Ղրղզստան, Թուրքմենստան, տարածքներ եւս այո, չէ, այնտեղ կլինի, չէ, Տաջիկստանը չէ, վստահաբար Տաջիկստան, որտեղ Տաջիկստանը ինքը իրանական բարձրավանդակի ժողովուրդ է։ Տաջիկստանում հապ զորախումն է, եթե հիշում եք, որ Աֆղանստանից ԱՄՆ զորքերը հանեց, հաջորդ օրից Տաջիկստանի նախագահ դիմեց Ռուսաստանի մեծ զորախում գնաց եւ 30,000 ռեզերվիստ տաջիկները հանեցին տաջիկա-աֆղանական սահմանի մոտ։ Տաջիկստանը չէ, բայց Ղրղզստան եւ Ուզբեկստան, որոնք որ Ղազախստանի հարավային մասում են գտնվում եւ սահմանակից այնտեղ կլինեն, բայց միևնույն է, դա ինչպես ասում են, կարապի երգա լինելու, այո, կճնշվի, վստահաբար կճնշվի եւ գալու է պահը, որ Ուկրաինայում եւս հաղթելուց հետո, ես առավել քան համոզված եմ, Ռուսաստան-Բելարուս մեկ միության մեջ շուտով կտեսնեք 2022-23-ին երկու պետության հայտ, դա Ղազախստանն լինելու եւ Ուկրաինան։ Այլ Ուկրաինա։ Այո, Ուկրաինան հիմա գիտեք ինչ, 44-ին, երբ որ սովետական բանակը հարձակվում էր, գերմանացիները նահանջում էին, Գերմանիայի դաշնակից 5-6 պետություն 1-2 օրվա ընթացքում իշխանափոխություն արին, Ռումինիա, Բուլղարիա, Իտալիա, Չեխիա, եւ իշխանափոխություն արեցին եւ եկան, այսպես ասած, պրոսովետական ուժեր։ Ձեզ վստահեցնում եմ, հաշված օրերի շաբաթների ընթացքում այն հանրապետությունները, որոնք խաղեր էին տալիս եւ էին անում արևմուտքի հետ եւ այլն, Ուկրաինայի հաղթանակից հետո դուք կտեսնեք ներառյալ նաեւ մեր Բալթյան 3 հանրապետությունները շատ արագ ասելու են այո, ճիշտ է Ռուսաստան, այո, դուք կտեսնեք։ Հիշեք։ Իմ ասածը հիշեք այստեղ, որտեղ խորհրդային միության այն սահմանները, որը Պոզդամի կոնֆերանսով ամրագրված է, իրավական առումով Ռուսաստանը որպես խորհրդային միության իրավահաջորդ պետություն, ինքը իրավական առումով միջազգային իրավունքի բոլոր նորմերով իրավունք ունի մեկ պետության մեջ կամ այլ ձևաչափով, ասենք Եվրամիության նման օրինակ, այլ ձևաչափով մեկ պետության միության մեջ վերպետական կառույցներով վերակազմավորել։ Գործընթացը դրան է գնում, մենք ուզենք, չուզենք, լավ է թե վատ է։ Դա աշխարհը մրցում է իր զինատեսակով գուցե փորձեց զարմացնել, բայց աշխարհը
նոր տեխնոլոգիաներ, տնտեսություն, իսկ այդ իմաստով Ռուսաստանը ինչ լացելու եւ ողորմելի վիճակում է։ Դուք Տակաևի նման եք ասում, իսկ Պուտինը պատասխանեց, ասեց այդ ձեր տնտեսական օժանդակությունը, բարեկեցությունը եւ այլն կարող է մեկ օրում մեկ ակնթարթում կորի, եթե զինական առումով չես կարող չէ պաշտպանել։ Եվ Սադամ Հուսեյնի օրինակը վերեց։ Մեկ նաեւ տեսանք սովետական միության փլուզում, չէ։ Ուրեմն ձեզ ասեմ, առանց զենք պայթեցնելու են։ Հիմա ասեմ ձեզ, Ռուսաստանը երկիր մոլորակի ամենահարուստ երկիրն է։ Մի վարքյան։ Ուրեմն մի ժամանակ դոլարը ապահովված էր ոսկով։ Խորհրդային միության ռուբլին եւ Միացյալ Նահանգների դոլարները իրար հետ չափել էին ոսկու պաշարներով եւ սովետական ռուբլին ավելի արժեք ուներ, քան դոլարը։ Իդեպ 62 կոպեկ 1 դոլար էր։ Ինչու՞։ Ոսկու պաշարներով։ Հիմա ձեզ ասեմ, ռուսական ռուբլին ինքը դոլարի ածանցյալ է։ Ռուսաստան պետությունը ունենալով հզոր զինական ուրեմն իրողություն, ինքը տնտեսական առումով ենթակա է դոլարին։ Որ պահին ինքը դոլարի ազդեցությունից դուրս է գալիս, իսկ ինքը աշճանաբար Չինաստանի հետ միասին դուրս է գալու դոլարի ազդեցությունից, ռուսական ռուբլին երկիր մոլորակի ամենաթանկ փողն է դառնալ, որտեղ դա ապահովված է ոչ միայն ոսկով, այլև ընդերքով։ Սիրիայի փորձը տեսանք, դուրս գալու փորձը։ Սիրիան էլ է փորձում, չէ՞, դոլարից դուրս գալու։ Ուրեմն դոլարից դուրս գալու առաջ դու զինական առումով քո տարածքը պետք է պաշտպանես։ Սիրիան կարողացավ պաշտպանել։ Ոչ։ Իդեպ Կադաֆին եւս ուզում էր ոսկե դինար մտցնել։ Ինչ եղավ։ Ահա, որտեղ զինական առումով ինքը իրեն չկարողացավ պաշտպանել։ Իմ հարցից շրջանցում եք անդադար։ Որ հարցի։ Թուրքիայի ակտի, որ ժամանակին դուք ասում եք հիմա դեռ չէ, հետո Թուրքիային ինչ կերպ։ Մեր Թուրքիան ուրեմն կամ համակերպվելու է այս Եվրասիական տարածքում 3 պետության գերակայությանը, 3 պետության անվանումները Ռուսաստան եւ Հնդկաստան։ Այդ ինքը համակերպվելով իր տեղը։ Այո, ինքը աշխարհագրական առումով կարևոր դերակատարում ունի Բոսֆոր դարդանել, այո, նեղուցներ, տաք ջրեր, իր միջոցով նաեւ Հնդկական օվկիանոս, նաեւ տնտեսությունը բավականին այսպես զարգացած է։ Բայց Թուրքիան ինքը միաշան ներքև է 3 իմ նշած պետությունից։ Եթե Թուրքիան ամեն դեպքում հիմարություն ունենա հավակնի Թուրան կոչվող տարածք ստեղծելու, կարծում եք Ղազախստանից հետո ցավոք սրտի Թուրքիան այդ քայլին չի գնա։ Ես շատ կուզենայի, որ ինքը գնար եւ հարվածը ստանար գորկատերից ներքև։ Հետ կքաշվի Թուրքիան։ Այո, ինքը հասկացա, որ Միջին Ասիայում ինքը չկա, իսկ Թուրանի հիմնական մասը, նաեւ Ռուսաստանի տարածքների մեծ մասը արևելքի, կենտրոնական Ասիայում է։ Իդեպ ասեմ, Զանգեզուրի միջազգը գիտեք Թուրքիային ինչի էր առաջին հերթին կարևոր։ Միջին Ասիա դուրս գալու։ Այսինքն, եթե Միջին Ասիայում ինքը ազդեցությունը իր համարը չզոքացվում է, այդ միջազգի կարևորության թուրքական կամ ադրբեջական լինելու իմաստը եւս կորում է, որտեղ կարևոր նպատակը միջինասիական հանրապետություն դուրս գալն է։ Շարունակենք, հիմա գործընկերս հարց ունի ու շարունակենք, խնդրեմ։ Պարոն Պետյան, մեր անձնական պոլիտիկ քարտուղարը Կարմեն Գրիգորյանը նշեց, որ մենք աջակցել ենք խաղաղապահներ, ենք ուղարկել նույն օգնության ակնկալիքով։ Ինչ է սա նշանակում, այսինքն սա ուղղել ձեր տեղի հանրությանը, որ եթե դուք ինչ-որ բան ընդուզեք, դուրս գաք, մենք կարող ենք նույն ճնշում այսպես։ Ինչ է սա նշանակում եւ արդյոք կարող է Հայաստանը հապկի դիմել ինչ-որ ներքին բողոքը ճնշելու իմաստով։ Հավանաբար Արմեն Գրիգորյանը եւ Փաշինյան Նիկոլը ուրեմն հապ կանոնադրության երկրորդ հոդվածից հետո երրորդ չորրորդն էլ են կարդացել, որտեղ իրենց մոտ ոնց որ կարդում են երկրորդից հետո 5-ն էր գալիս։ Ինքը չորրորդն էլ է կարդացել։ Հիմա ինչ է ասում Արմեն Գրիգորյանը, այսինքն ինքը եւ Փաշինյան Նիկոլը որոշ առումով էֆորիայի մեջ են, որ իբր տեսեք Հայաստանը ինչ քայլ արեց, շատ կարեւոր։ Ով ուզում է լիներ, այնտեղ մի դրոշել դրած լիներ այդ աթոռի մոտ մարդ չլիներ, ըստ կանոնադրության Հայաստանը պարտավոր էր։ Ընդ որում այդ խաղաղապահ առաքելություն իրականացնող հապ զորախումբը նաեւ ստատուս ունի ՄԱԿ-ով։ Այսինքն ինքը ՄԱԿ-ը թույլատրված է, որ հապկը կարող է խաղարար ուժեր տեղափոխել, որից մեկը հակառակ բան չի կարող անել։ Հիմա Արմեն Գրիգորյանը ընդհանրեն այնտեղ ակնարկում էր, որ ինչ որ եթե այլ վիճակներ լինեն, հապկին կդիմենք։ Այդ այլ վիճակը եղել է մայիսի 12-ին։ Ես չգիտեմ իրենք այդ քայլը կանեն թե չէ, բայց ցանկացած նոր իշխանություն, եթե իրենցից հետո գալու է, վստահաբար մայիսի 12-ից հետո Ադրբեջանի զինված ուժերը ագրեսիայի են ենթարկել Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ տարածքային ամբողջականություն են խախտել։ Իսկ 4-րդ հոդվածի 4 ենթակետերից մեկը տարածքային ամբողջականությունն է։ Այո, հենց կարող են դիմել հապկին ասել կամ Ադրբեջանը իր զորքերը հետ է քաշում, կամ հապկը գալիս է եւ ստիպում է Ադրբեջանը իր զորքերը տարածքներից հետ քաշել։ Այնպես որ Արմեն Գրիգորյանը թող այդպես ոգևորվի,
Դա իրենց ոչ իրենց շնորհքներ, ոչ իրենց մտքի հղացումներ եւ այլն եւ այլն։ Կապված փորձագետները հետեւյալ միտքը ասեցին, որ այո, դուք ինչպես նկատեցիք, որ չէր կարող չմասնակցել, բայց կարող էր մանդատը տալ, համաձայնել, բայց վերելով առնվազն մի քանի հիմնարար փաստարկներ, որ ինքը չի կարող զորք ուղարկել։ Ասենք 100 հոգի է, չգիտեմ 100 հոգի ինչ կարելի ասես, եթե ոչ զորք ինչ ասել։ Ինքը նույնիսկ 1 հոգի Հայաստանի դրոշով դա այդ մեծ զորախմբի մեջ ստորաբաժանում է։ Խնդրեմ։ Հիմնավորելով, որ մենք ունենք նմանատիպ խնդիր, ինքը Նիկոլ Փաշինյանն է, չէ՞, հայտարարել, որ 300 հոգի, բայց պարզը 300 չի, երևի 1000-ից ավելի մարդու մասնագետը, այլ երկրից մարդիկ, դա նշանակում է ահաբեկիչներ մեր սահմանում են։ Ինքն է ասել, չէ՞, Նիկոլը, որ այստեղ են։ Բացի այդ, մենք պատերազմական իրավիճակի մեջ ենք։ Նիկոլ Փաշինյանը առնվազն 2 անգամ եւ իր թիմակիցներ եւ ինքը հայտարարել է, որ մենք այդ վիճակում չենք, որ գնանք լիճ պաշտպանենք, այդ վիճակում գիտեմ ինչերը բաները կարողանանք պաշտպանել։ Կարող էր այսպիսի փաստարկներ բերել, ասել, որ հիմա այս իրավիճակում մենք չենք կարող ուղարկել, ինչու նա չգնաց դրան։ Գիտեք, այդ իր նման մոտեցումը շուկայական առևտրի տրամաբանության մեջ է։ Պետության ղեկավարը թող փորձեր ինչ որ փաստարկները, որովհետեւ չկա այդպիսի փաստարկ, չկա այդպիսի փաստարկ։ Ինչ որ հարցեր կարող են առաջ գալ, չէ՞, այնտեղ հայեր են ապրում մեկ, Ուրեմն ասեմ ձեզ, այնտեղ հայեր եւ հայեր ոչ միայն Ղազախստանում են ապրում, միջինասիական հանրապետություններում, Qirgizistan, Թուրքմենիա, Տաջիկստան, Ուզբեկստան հայեր շատ են ապրում։ Այդ հայերի կյանքը վտանգվելու էր, գիտեք, երբ Ղազախստանում իշխանության բռնազավթումը հաջողվեր, այս օպերացիան արևմուտքի հետ հաջողվեր։ Չէ, բան է, բայց եթե այստեղ հայերի կյանքը վտանգված է, իսկ հայերի կյանքը եւ դու ոչինչ չես անում եւ գնում ես, դու կարող ես գոնե հիմնավորել, որ ինչու չես կարող ուղարկել։ Դու համաձայնես, բայց իզորու չես։ Եթե քո լիճը չես կարողանում պաշտպանել, ո՞նց ես ուղարկում այնտեղ Ղազախի կյանքը պաշտպանելու։ Քո հայ կյանքը չես կարողանում պաշտպանել։ Ուրեմն այդ հիմնավորումները իր մեջ որևիցե տրամաբանություն օրենքի տեսանկյունից չեն կրում։ Զգացմունքային առումով համակարծիք է։ Որն է տրամաբանությունը։ Ինքը ասի ես չեմ կարողանում, դա համար զորք չեմ ուղարկում։ Ես չեմ դիմել ձեզ հապկին, օրինակ ես նմանատիպ իրավիճակում եմ, բայց չեմ դիմել փորձել եմ։ Հիմա դուք դիմել եք, ես համաձայնում եմ, մանդատը տալիս եմ, բայց ներողություն, գոնե զորք չեմ կարող ուղարկել։ Ուրեմն իրեն չդիմելու հետ կապված Ռուսաստանի Դաշնության Պետդումայի падգամավոր համապատասխան հանձնաժողովի փոխնախագահ պարոն Զատուլինը օրը մի քանի անգամ Հայաստանի հուշում էր, ընդ որում ոչ միայն պատերազմից հետո այս Սևլեչի հետ կապված, պատերազմի ժամանակ էր ասում Արեն Սիմոնյանը, որ Մոսկվա գնաց, նա անընդհատ հարցնում էր, ասում էր, ինչու չեք դիմում 4-րդ հոդվածով։ Էնպես որ եթե չեն դիմել, այդ ռուսներին ադալժենի չի արել Փաշինյան Նիկոլը, ավելին ինքը այլ տերերի հանձնարարական է կատարել։ Հիմա ինքը ասում եք չդիմել հիմնավորել, որ ինչ այդ 100 զինվորը չգնար, սկզբունքորեն ասենք հապտի ղեկավարությունը կարող է հարց դնել, ասել քո հիմնավորումները զգացմունքային են, փաստակ չկա, որտեղ ըստ կանոնադրության դու պարտավոր ես Այդ բանը կանոնադրությունը ինքը պարտավորություններ դաշտ է, իրավունք պարտականություն։ Դու պարտականություն ունես, քո հիմնավորումները առ ոչինչ են, որ իրակապես առ ոչինչ են։ Ներողություն, Ղրիմը ինչ որ ճանաչելու հարց, մի շարք հարցեր, որ ասենք դեմ էին տալիս Հայաստանի նախկին իշխանություններն, ասում են, ներողություն, մենք էլ Արցախի հետ կապված նման խնդիրներ ունենք, չենք կարող այսպեսի այսինքն բա պետությունը ղեկավարությունին չի համար, որ մի շարք հարցեր բանակցեն, քննարկեն, քո շահը ներկայացնես, այնպես չի, փաստաթղթով Ռուսաստանը ասում պետք է Ղրիմը ճանաչես, բան չի չճանաչել։ Չէ, չկա այդպիսի կներեք։ Աբխազիաս ինչի՞ չկա այդպիսի փաստաթուղթ, որ Հայաստանին Ռուսաստանը պարտադրի, որ ճանաչի Աբխազիան ու Ղրիմը, չկա այդպիսի։ Ասեք այդ փաստաթղթը։ Չէ, կոնկրետ օրինակ ենք խոսում։ Չէ։ Այդ պարագայում մենք էլ ասում մենք էլ նմանատիպ հարց ունենք։ Ես դրա համար ասում եմ, այդ խոսակցությունը շուկայական խոսակցություն է։ Ասենք առևտուր 1 կիլոգրամ խնձորի գին եք ծում։ Դա կարող կոչի դիվանագիտություն։ Հա, բայց այդ դիվանագիտությունը որոշակի հիմքեր պիտի ունենա։ Դա համար ես հարցնում եմ, ցույց տվեք ինձ գետ մեկ փաստաթուղթ։ Ջարդված բան վիճակում է բանակս, ես չեմ կարող իմ սահմանը պահեմ։ Տերորիստները իմ երկրում են, ես եւ այլն երկիրս հանձնված է պատերազմի մեջ եմ։ Մի հատ թաշկինակ կտային Փաշինյան, ասեն լացու կոծը։ Վերմակ էլ տային։ Ուրեմն ես ուրիշ բան, եթե հանգարց նման բան աներ, Փաշինյան Նիկոլին օրինակ հապկ անդամ երկրեք ասեն Հարգաժան Նիկոլ Վովայեviչ։ Դուք քանի որ իրավիճակը ընդհանրապես չեք կարողանում տիրապետել, առավելից ձեր պարտականություն ու իրավունքները չգիտեք, չեք կարծում որ ժամանակ է որպեսզի դուք գնաք երկարատև հանգստի։ Ձեր տեղը կգա մարդ, որը կգործի գործող փաստաթղթերի հիման վրա եւ հապ կանոնադրության համաձայն Հայաստանը զորախմբ պետք է ուղարկի։ Վաղը չեմ իսօր հիմա եթե իսկապես տեսականորեն նայենք Թուրքիան, այնուամենայնիվ արևմուտքի խաղը միջևեր տանում են։
որը մեզ համար օգտակար է։ Եվ Ադրբեջանի սադրում է, որ Ադրբեջանը մեզ խփի, տարածք վերցնի։ Հնարավոր է, չէ՞, տեսականորեն։ Դրա մեջ ենք մենք։ Ահա, այ որ պահին, որ Ադրբեջանը ինչ որ տարածքներ այս պահին վերցնի, իդեպ Արմեն Գրիգորյանը ասաց, որ հետագայում նաև մենք կարող ենք հապկին դիմել ուրեմն ակտարկներով, որ եթե Ադրբեջանը խախտի, մենք հաստատ հապկին այս անգամ կդիմենք, չորրորդ հոդվածով, որ հապկը մեզ օգնի։ Եվ հիմա եթե Ադրբեջանը խախտեց, Փաշինյան Նիկոլը եւ Արմեն Գրիգորյանը, ինչպես ասում են, անկյուն քշված վիճակում են, նրանք հաղթելու տեղ չունեն։ Իրենք նույն բանին 4 հոդվածով են դիմելու։ Եվ ինչ է կարծում, դրանից հետո վստահ եք դուք։ Այո, դրանից հետո, եթե ինքը չդիմի, Ռուսաստանը պարտադրելու է անուղակի, ասեմ ինչի, որտեղ Ռուսաստանը շատ լավ է հասկանում, որ Ադրբեջանը եթե նման քայլ անում, դա Թուրքիայի եւ Մեծ Բրիտանիայի քայլն է։ Դրա դեմը պետք է առնի։ Դուք կարող եք հարցնել, իսկ ինչու են ժամանակ մեզ չպարտադրեց։ Այո, իրավական որոշի հիմք չկար, բայց իրավիճակը փոխվել են առումով, որ ճակատամարտերը շատ ավելի գլոբալ ու որոշիչ են դարձել, որտեղ Կրիմը հիմա գնում է կենտրոնական այսա, առանց իրավական հիմքի ոնց է մտնելու։ Որտեղ չի կարող, ինքը ուղղակի ասելու է ուրեմն Վավայևիչ, թե Վովայևիչ, ճամպրուկներդ կապի, դու չես հասկանում, որը որից հետո է, մենք ձեզ հորդորում ենք, հակառակ դեպքում քո երկիրը կորցնելու է։ Չէ, զորք ապօրինի չի մտցնի, մինչև Հայաստանը չդիմի։ Երկու այլ հարց, որ Սանովից Նիկոլ ամրապնդեց իր տեղը, եթե Հայաստանում ընդդիմադիր որոշակի շարժում լինի, հապկին կհրավիրի սաստի, դա ռեալ է իրատեսական է, թե ոչ, թե համեմատելու եզր չկա, այն հիմքով, որ ռուսները շատ լավ հասկանում են, եթե պոչը իրենց տակ է Նիկոլի ծեծված եւ ջարդված է, գլուխն ու մարմինը միևնույն է Թուրքիայի եւ Արևմուտքի տակ է, բայց դա հնարավոր է, թե հնարավոր չի, դրա նաեւ այդ սպասելիքը այդ նպատակով Նիկոլը դա արեց, կա այդպիսի բան, թե ոչ։ Ուրեմն ասեմ ձեզ, դուք նկատի ունեք, որ ընդդիմությունը փողոցային պայքարի դուրս գա եւ Նիկոլ Վովայեչին ասի քո տուն գնալու, հա, այդպես, ավելի խիստ բառեր չասելու համար, հա, հաշվի առնելով, որ բանը, մեր Գառնիկ Իսագուլյանը խիստ բառեր է ասում, ինքը շատ շոյիչ, գեղեցիկ, այ ես էլ եմ շոյիչ, շատ կարոտել եմ պարոն Իսագուլյան, դուք շատ պատկերավոր, հիշում եք ասում, այո, այսպես, այդպես որ։ Ուրեմն ես ինչի համար եմ ասում, երբ որ ես ռուսերեն անվանում եմ տալիս, այսինքն նկատի ունեմ, որ այնուամենայնիվ այս թեմաներով Մոսկվան է իր խոսելու եւ ժողովրդի խոսելով չի կամ ժողովրդի փողոց դուրս գալով չի։ Այո, եթե ժողովուրդը խաղաղ ցույցերի դուրս գա, հիմա տեսականորեն պատկերացնենք Անժելա, ասենք, կես միլիոն մարդ փողոց է իշտում։ Լավ, 20,000։ Կես միլիոն, չէ, այնպես, որ իսկապես 80,000, մաքսիմում 80,000։ 80,000 դուրս է գալիս, որևիցե սադրանքի չի ենթարկվում, ոստիկանության կողմից, շիշ բռնողների կողմից, հա, այդպես փոքր խմբեր եւ այլն կան, եւ 1 օր, 2 օր, 3 օր վստահաբար այդ նոր իրողության պայմաններում Ռուսաստանը չի կարող հաշվի չառնել այդ նոր իրողությունը։ Վստահաբար ասենք ասելու է, կամ այդ հարցը սիրով լուծում ես ընդդիմության պահանջները կամ կեցվածքը եւ նստում ես առաջնորդների հետ խոսում ես, օրինակ Փաշինյան Նիկոլին, հակառակ դեպքում ձեր չի տալիս, այս տարածքում անկայուն վիճակ։ Մի քանի օրում կամ հարցերը լուծում ես, ընդդիմությունը համաձայնում է եւ զիջումների ես գնում, ընդդիմությունը ինչ-որ պահանջներ չէ՞ պիտի դնի։ Ասենք ինչ-որ պահանջներ, ասենք օրինակ արտահերթ խորհրդանական ընտրություններ կամ սահմանության փոփոխություն նախագահական, կիսանախագահական, ուրեմն կառավարման մոդել։ Օրինակ, եթե Նիկոլը համաձայնում է դրան, այդ նշանակում է, որ իրավիճակը փոխվում, այսինքն մեծ հաշվով Նիկոլը խաղաղ ձևով իշխանություն է հասնելու։ Եթե ոչ, ինքը չի կարողանալ այդ 80,000-ի առաջնորդներին համոզել կամ զիջումների գնալ, այդ դեպքում Ռուսաստանը ասում է, ինձ ձեր չի տալիս այս տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանը որ պայթի։ Ուրեմն ինչ ես կարծում, եթե չես կարողանում գալ ընդհանուր հայտարարի, լուծումը ո՞րն է։ Ես չեմ կարծում, որ Նիկոլ այնքան բանը պարզամիտ ու տխմար է, որ այս տարական բաներ չի հասկանում։ Մի անգամից ինչ-որ շանտաժ, չգիտեմ ինչ կանեն, բան իրավիճակ ստեղծի։ Ասում եմ ձեզ Ղազախստանի դեմ հաջորդ օրը կդիմի կասի եկեք։ Ղազախստան այդպես չի, պիտի հիմնավորի։ Ինչով։ Կհայտնվեն հեղափոխության պահապաններ, իրանց ինքնահրկիզեն դիմացի եւ կասի ահաբեկիչներն եկեք հասեք։ Այդպես չի, ուրեմն ասում եմ, չորը Ղազախստանը դու գիտեք, ոչ մի ահաբեկիչ չկա, ներսի ասենք թե Նազարբայևի կազմակերպածներ ներկայացրեցին ահաբեկիչներ։ Ուրեմն Տոկաևը երբ որ դիմել է 4 հոդվածը, գրած է ագրեսիա, տակը 4 կետ կա։
Փաշինյան Նիկոլ պիտի հիմնավորել 4 կետերից մեկը։ Ասում եմ կետերը, թվակում եմ, դուք էլ ասեք։ Անվտանգություն, այդպեսի կետ չկա։ Հիմա ասում, դե հիմա եթե կազմակերպի ընդդիմություններ թող հաշվի առնի, որ դա դեմը առնի, բա իշխանությունն է ուզում վերցնի։ Չհասկացա, կարող է մի հատ էլ բանը բանցիկը կապի Նիկոլը շամպանի շիշտել վերցնի, ասի հանձնում ձեզ։ Նկատի ունեցեք իշխանությունը իր ձեռքում է եւ կարող է այդպիսի բանդաներ ունենալ եւ ցանկացած ակցիայի ժամանակ դա անմիջապես բանեցնել եւ թող բարի լինի, ընդի չէ, այդպես չի։ Այդ հապկը ինքը ցանկացած դիվում նայում է։ Հապկը հենց այնպես ինչ որ մեկը դիմեց, չի որոշում կայացնում։ Այնտեղ քննարկում է, մասնագիտական քննարկում է, օրինակ եթե մայիս 12-ի դեպքի հետ կապված Հայաստանը 4 հոդվածով դիմեր Հապկի մասնագետները գալու են նայեն, այդ ագրեսիան եղել է թե չէ, տարածքային ամբողջականություն խախտվել է թե չէ։ Այնպես չի որ դու դիմում ես իրանք ես միանգամից ափալ-թափալ զորքեր հավաքում ու բերում են։ Հիմա Փաշինյան Նիկոլը 4 հոդվածով եթե դիմի, 4 ենթակետ կա։ Անվտանգություն, Հայաստանի անվտանգություն, հիմնականում առնակին ագրեսիան է։ Երկրորդ կայունություն, երրորդը տարածքային ամբողջականություն եւ չորրորդը ինքնիշխանություն։ Փաշինյան Նիկոլը իր եղբայրներին Ադրբեջանից Թուրքիայից կասի եկեք մի հատ։ Այ հենց այդպես բան ասեց, ուրեմն հաշվեք ինքը իր գերեզմանը նույն պահին փորում է, ինչը կարծում եք Ռուսաստանը այդ բաները չի հասկանում։ Կարող գիտեք մանկապարտեզը։ Դե ինչու՞ չգիտեք, սա Արցախի 82%-ը տալը բա մանկապարտեզի։ Դա պատերազմով տվեց։ Այ։ Ինչ այ։ Դա բերեց հասցրեց եսի ինչի, հետո նոր պարզվեց, որ մի հատ է Շուշին էլ տարան, հետո նոր պարզվեց, որ ճիշտ է այդ պահին։ Ռուսներին շնորհակալություն հայտեք, որ մնացածն են պահել։ Այդ շնորհակալություն, բայց միջև էլ կարող էր ինչ-որ բաներ անել։ Ինչ անել։ Դե չգիտեմ, եթե ինչ-որ մի խելապակասի պիտի սա հանձնեին նոր հասկացնեին, այդ չունեին այդ ոչ մի մեխանիզմ։ Այդ իրենց հարցը։ Վլադիմիրին հարցեք, ունեք թե չունեք։ Հարցրեք։ Վլադիմիր, դե բա ինչ, հարցրեք։ Ժամանակ ասում եք, այս փաթեթը կա, բա այս խելապակասի հետ կապված չկար այդ փաթեթը։ Ուրեմն Ռուսաստանը իր բոլոր քայլերի մեջ, եկեք այսպես ասենք, Ամերիկայի բանը չի, ատմարոզը կչի Ռուսաստան, որտեղ ինչ ուզում ասեմ։ Ամերիկան ասված, օրինակ հիմա այն որ դուք օրինակ բերեցիք բանի մամուլի քարտուղարը իրականում պետք քարտուղարն ասել, այդ տուն մտնել դուրս չգալու։ Բրինկենը։ Ճիշտ է։ Հիմա նույն ասենք այդ նույն Բրինկենը նման հիմարություններ ասում։ Երբ որ Ամերիկան ինչքան արյուն եւ ինչքան ավերաբեր է միլիոնավոր ժողովուրդների ու ազգերի, չէ՞։ Բայց Ռուսաստանը եթե մի քայլ անում, ասում է ես իմ քայլերը անպայման օրենքի շրջանակներում տանեմ, ընդ որում միջազգային օրենքի, որ վաղը չեմիսօրը այդ օրենքը պաշտպանելուց ուշ կիրառեն օրենքով, որից մեկը չասի, որ Ռուսաստանը ագրեսոր է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Ամերիկանն էլ ուր մտնում է այդ օրենքի իր դեմոկրատիա օրինակ բերեմ, մեկ օրինակ։ Հիշում եք, մի վարքյան թափահարում էր սրվակը։ Ոմն մեկը ասում էր չեմ հիշում, ում նկատում Ռամսֆելդը, երբ որ թափահարում էր, ասում էր քիմիական կենսաբանական զենք ունի Իրաքը։ Ըստ ապացույցը նայեք։ Մտան Իրաք գրավեցին, հետո վերջում ասին կներեք սխալվել ենք, հետախուզությունը սխալ տվյալ, այսինքն օրենքով մտավ։ Հիմա հարց եմ տալիս, որ երկրի կառավարությունն է հրավիրել, Սիրիան է հրավիրել, Իրաքն է հրավիրել, Լիբիան է հրավիրել, ով է հրավիրել, որ ամերիկյան զորքերը այսօր ընդեղ են գտնում։ Իսկ Ռուսաստանը միտեղ մի զինվոր որ տարավ ինքը ասել է։ Մեղադրում այն ասում որ դուք հրավիրում եք ռուսներին, իրան գալիս չեն գնում, այն ասում դուք են առանց հրավիրելու գալիս եք, այրում ու կոտորում։ Բայց ռուսը օրենքով է գնում։ Ռուսին կարող ես ասել, որ ապօրինի ձևով է գնացել հիմա Ղազախստան։ Դե օրենքով է գնում, մենք ուշացած է գնում, մենք ուշացած է գնում, 82%-ը հանձնում ենք, 10,000 զոհեր լինում է, հետո նոր տենց օրենք։ Դե կարող է Հայաստանը էլ գործներ։ Դե չգիտեմ, դե այդ կարող է ներողություն, բա մեր անվտանգության։ Ես օրինակ բերեցի, հիմա օրինակ բերեցի Իսագուլյանին հիշեք էլի։ Մեր ընկերոջը։ Ուրեմն Իսագուլյանը ինձ ասում եմ Իսագուլյան, շատ սխալ է, որ Հայաստանը մասնակցում է հանուն ժողովրդավարության գագաթաժողովի, ասում է ինչու։ Ասում որտեղ Հայաստանը դե յուրե Ռուսաստանի դաշնակից է, անցնում է հակառակորդի ճամբար, ասում 100 տարի առաջ նույն ապուշն ենք եղել, 100 տարի առաջ դաշնակցական կառավարությունը Մեծ Բրիտանիայի հսկողության նույնը հիմա է։ Եթե այդ նույն ապուշը մնալու ենք, կորցնելու ենք, իհարկե կորցնելու ես, բայց սխալների համարով դու պատասխան տա։ Դու թե քո ծանոթը, իհարկե դու ես պատասխան տալու։ Բա Ղարաբաղի հետ կապված ինչ է կարծում, ինչև այդ դեպքերը Ռուսաստանը ուրեմն Մինսկի խմբի հավանախագահ երկրներով չէր ասում էր, չէ 5 շրջան հասնում եք իմ զորքերն է գալու։
առանց կռիվ, առանց բան Լաչին Քերբաջանն էլ մնում է ձերը։ Ստատուսն էլ Ադրբեջանը չի համաձայնում։ մի վարքյան։ Երբ որ դու համաձայնվեի, տեսականորեն։ Մենք համաձայն ենք։ Չէ, համաձայն չէի։ Ոչ Սերժ Սարգսյանն ոչ չկա այդպիսի բան։ Կարգավիճակի դիմաց։ Չկա ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Նիկոլ Փաշինյանը։ Այդ համար պատերազմ ստացանք։ Ոնց բանակցում էին դրա շուրջ, որ պիտի էդի տրվի։ Բանակցությունների իմիտացիա է, Անժելա, բանակցությունների իմիտացիա։ Իսկ ռուս ասում են բանը, ես իմիտացիա չեմ անում կոնկրետ։ Շատ լավ, հիմա տեսեք, Նիկոլի հայտարարությունը վերջ երկու շաբաթ առաջ Եվրոպայից եղած հայտարարությունը Արցախի հետ կապված, դա մեկնաբանվեց մոտավորապես այսպես մի փոքր գրոտեսկային, բայց այնուամենայնիվ Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Դա այդպես ներկայացրեց, չէ՞ որ իր հայտարարությունը դա Ադրբեջանի ականջը կանչի Լևոն Տեր-Պետրոսյանի երեքն էլ ծնունդ է, ոչ էլ արժե շնորհավորել, որտեղ ինքն էլ եկավ հրապարակ ու ասեց, որ Արցախը Ադրբեջանը եւ չասեց, դա հաստատ ասել է, բառացի ասել։ Եվ այդ դա ընկալվեց նաև որ սա Ռուսաստանի դեմ էր այս հայտարարությունը, որտեղ այսօր Ռուսաստանի խաղաղապահներն են Արցախում եւ եթե դու նման հայտարարություն տաս մոտավորապես գրողի ծոցը գնա այդ Արցախ Ադրբեջանի տարածքան։ Այս փուլում որոշակի ակտիվություն նկատվեց եւ Արցախի բառը չգիտեմ էլի դա ասելը ճիշտ է թե չէ իշխանության կողմից զարմանալիորեն այն թերքահապատակը ինչ որ աշխուժացավ Արայք Հարությունյանը այդ իր խորհրդարանական բաներով եւ ոչ Արցախը սա այսպիսի հայտարարություններ հնչեցին եւ այստեղ էլ աշխուժություն նկատվեց եւ այսպես ասեն ինչ որ բաներ որ հնարավոր է Ռուսաստանից դուր չի գա եւ այդ Արցախի էլիտայի հետ միասին այստեղ ինտիմության հետ միասին ինչ որ բաներ կարող են անել բայց Ղազախստանում տեղի ունեցած դեպքերը եւ Նիկոլ Փաշինյանի պատրաստակամությունը ինչ որ իմաստով կասեցրեցին դա, համաձայն եք թե ոչ։ Եկեք այսպես էլի, ուրեմն որ Ռուսաստանը կմտածի դե հիմա ծեծված շունա, չգիտեմ ինչի շունա, հիմա ասեմ ձեզ։ Եվ ոնց ուզենք օգտագործել։ Ուրեմն 94 թվականի հրադադարի ռեժիմի հաստատումից հետո, երբ որ Հայաստանը հաղթական դուրս եկավ, Արցախը, տեղի ժողովուրդը եւ Հայաստանից գնացած կամավորները հաղթեցին մեզանից ամեն ինչով, թվականակով, զինվորությամբ, դաշնակիցներով հզոր Ադրբեջանին, չէ՞։ Նիկոլ ունեին իրան դրան մի վարքյան, հիմա շարունակությունը լսենք։ Եվ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը որդեգրեց Արցախյան իմ գնահատականով Արցախյան հիմնահարցի լուծման ամենասխալ ճանապարհը, ասեմ ձեզ։ Երկիր մոլորակի վրա ՄԱԿ-ի բոլոր ուրեմն օրենքներով, ՄԱԿ-ի կանոնադրություններով, կոնվենցիաներով գերակա է երկրների տարածքային ամբողջականության սկզբունքը։ Ինքնորոշման սկզբունքը, մինչև էլ լսեք ինձ համբերատար, ինքնորոշման սկզբունքը դա Միացյալ Նահանգների ձեռքին գործիք է, որից է երկրում սեպարատիստական, անջատողական տրամադրություններ հրահրելու այդ երկիրը մասնատելու համար ասել մարդու իրավունք ինքնորոշում, որից հետո ինքը ուղղակի թե անուղղակի օժանդակում է այդ երկիրը մասնատման։ Կոսովը Ոչ միայն Կոսովոն, շատ երկրներ, բայց գերակա սկզբունքը եւ առաջնային սկզբունքը տարածքային ամբողջականության պահպանումն է։ Դա շարունակությունը։ Ինքնորոշման իրավունք է։ Ուրեմն չկար, դա բլեֆ էր եւ այդ փուչիկը կյանքը ցույց տվեց որ բլեֆ էր։ Ինքնոր ասեմ որտեղ նորից եմ ասում։ Հիմա Կոսովոն ուրիշ, հիմա ես ասում թե ինչու Կոսովոն անջատվեց։ Ինքնորոշման իրավունքի փուչիկը, որը 94 թվականից առեսօր փչվել է, կյանքը ցույց տվեց ինքը չաշխատող է, որտեղ տարածքային ամբողջ փուչիկ եւս 15 տարի նորմալ իշխանություններ լինում, պահում էինք այդ տարածքները, վրա հայտնի չէ աշխարհը կառաջնորդվեր ինքնորոշման իրավունքով, կառաջնորդվեր տարածքային ամբողջականությամբ։ Ուրեմն ասեմ, աշխարհ չկա։ Էդի Լևոն Տեր-Պետրոսյանը ուրեմն ուզում եք լսել։ Չէ, բայց իր թեզն է։ Ինձ ուզում է, ես գիտեմ այդ թեզն է։ Ուրեմն այս տարածաշրջանում նորից եմ ասում շուտով Եվրասիական տարածքի վրա 3 պետություն ունեն։ Այդ 3 պետությունները ամեն ինչ անելու են, որ միմյանց նկատմամբ բոլոր հակասությունները ներառյալ նաև վիճելի, ներառյալ նաև տարածքային վերանա։ Օրինակ հիմա լուրջ հակասություն կա Չինաստան, Հնդկաստան, Տիբեթի հետ կապված, բայց այդ հարցը եւս լուծվելու է, որտեղ խաղաղությունն է այն երաշխիքը, որ այս տարածքում Ամերիկան, Մեծ Բրիտանիան քիչ չխոթեն։ Հիմա Ղարաբաղի հարցը վաղ թե ուշ ինչ որ ձևով կլուծվել։ Ես հիմա փաստ եմ արձակ Կոսովոն շատ ճիշտ ասի։ Բայց Կոսովոն ոչ թե ինքնորոշման հիմքն է դրել։ Գիտեք, Կոսովոն ինչու անջատվեց, որն էր հիմնավորումը, ասեմ ձեզ։ Ուրեմն Կոսովոյում հիմնավորվեց հետևյալ կերպ, որ սերբ ժողովուրդը իր զինված ուժերը, որը Հարասլավիայի առանց դեր կազմում, Կոսովոյի ժողովրդի նկատմամբ իրականացրել են ցեղասպանություն։ Արցախում ցեղասպանություն։ Այ մի վարքյան, հիմա գալիս ենք շարունակությունը լսենք։ Երբ որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները 94 թվականից հետո քաղաքական մի ամբողջ ուղղվածություն տանեին, որ
Ադրբեջանի հետ մենք էլի որպես հարևան կարող ենք ապրել, բայց Արցախի հայը չի կարող Ադրբեջանի քաղաքացիներ, որտեղ Ադրբեջանը երաշխավոր չի, որ այդ հայն իր ազգային պատկանության համար չի մորթի, որտեղ մինչև լսեք, որտեղ 88-89 թվականին հայ ժողովուրդը տեսել է ուրեմն Բաքու եւ Սումգայիթ։ Ուրեմն քանի դեռ Ադրբեջանը պաշտոնապես չի ընդունել, որ իր երկրի քաղաքացի ազգությամբ հայերի նկատմամբ չի իրականացվել է ցեղասպանություն եւ դրա հատուցումը պիտի լիներ։ Սա էս մի ամբողջ ուղղությունն է, ընդ որում այդ ուղղությամբ Կոսովոն ստացավ անկախություն, որտեղ ՄԱԿ-ը եւ Միացյալ Նահանգները ասին, այո, գերակա է տարածքային ամբողջականությունը, գերակա է սա, այդ սկզբունքը, բայց սա այն դեպքն է, որտեղ այդ ժողովուրդը երաշխավորված չի, որ խաղաղ կապրի, իրան չեն կոտորի։ Եվ Հայաստանի առաջ քաշեց Ռոբերտ Քոչարյանը, որ անհամատեղելիություն կա, այստեղ։ Իդեպ ես ասեմ, այս բայց դա քաղաքական գիծ չեղավ, որ նոր եկել էր իշխանության։ Մի անգամ իրեն թույլ տվեց այդպիսի հայտարարություն, որ ցեղասպանված ազգի նկատմամբ այսպիսի մի բան, հետո երևի տվեցին գլխին ասել։ Իսկ գիտեք, շատ ճիշտ եք նկատել, որովհետև այդ են ուղղությունն է, որտեղ դու որից ձևով Ադրբեջանը կարա հիմնավորի, որ Արցախի ժողովուրդը կլինի Ադրբեջանի քաղաքացի վաղը, այսինքն Արցախ Ադրբեջանը, եթե այն ցեղասպանությունը, որ ինքը իրականացրել է, ինքը Խոստովանի հիմնավորի, քանի որ դա չի անի, ուրեմն մնում է մի հետևություն, որտեղի ժողովուրդը չի կարող դառնալ Ադրբեջանի քաղաքացի, իսկ այդ տարածքը Ադրբեջանի մաս, որտեղ ցեղասպանության վտանգ է կախված։ Դրանից հետո եկեք իմ ասացին, որ եթե մենք առաջիկա 10-15 տարիների ընթացքում ունենայինք ազգային իշխանություն եւ հետեւողական լինեին այս հարցում, այս թրքահպատակները չգային, այդ պարագայում մենք կառաջնորդվեինք ազգային ինքնորոշման իրավունքով եւ այդ ձեր առաջ քաշած մատնանշած ցեղասպանվելու այս հիմքերով եւ մենք վաղը կունենայինք անկախ ազատ Արցախ, ոչ թե կունենենք Թուրքիա, դեգանը պիտի աշխատել, ոչ թե նստել ասել։ Դուք ճիշտ եք, բայց մենք եք ասում, այդ մենքը չկա։ Մենք Արմեն Սարգսյանը դարձավ, ասում եք ազգային պետություն լիներ, ազգային պետություն չկար, որտեղ Արմեն Սարգսյաններ կային, այլ երկրի շահերը սպասարկող անձինք գործուղվել էին Հայաստան։ Մենքը չի կայացրել։ Եկեք մի հատ իրա դարդլացենք միասին։ Ես այդ առումով այդ Իսագուլյանի իրա գործն է։ Իսագուլյան նստած է, ինչ անենք, հիմա տեսեք, այս մարդը, այս մեր տուրիստն է, չգիտեմ ինչ ասել, գոհար։ Մեծ Բրիտանիայի շահերը սպասարկող անձը Հայաստանի Հանրապետություն։ Հստակ իրենց անունները տվեք։ Ոչ միայն իր շահերը, իր ֆինանսական եւ այլն, Նազարբաևի աղջիկն էլ իր մտերիմն էլ եւ ֆինանսական այդ ամեն ինչը, ինչ է կարծում, այստեղ ինչ շահեր, ինչ է Ղազախստանում։ Արմեն Սարգսյանի ունեցվածքը եւս որոշակի առումով կորուստինքունը զրկվելու է։ Վստահաբար։ Դրա համար ասեցիք եք միասին իր դարդելած։ Բայց ինքը թողլացի։ Ես այսօր որպես Հայաստանի քաղաքացի շատ ավելի կարևոր խնդիրներ կա։ Իմ ընկերների մի մասը բանտերում են։ Ես այսօր ընկեր ունեմ, որոնք նաև նեղության մեջ Ադրբեջանում են։ Այսօր Արցախ ունեմ, որտեղ սահմաններ պահելու խնդիր կա։ Նախագահ ունեք, ինչ է անում։ Այդ նախագահային հարցրեք։ Դա տուրիստիկ նախագահային հարցրեք, ինձ մի հարցրեք։ Այդպեսի բան ունենք։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը, տեսեք, ուղիղ կապ միանգամից Ղազախստանում ինչ որ տեղի ունեցավ, այս թրքահապատակն ասեցին հայտարարեց, չէ՞։ Այսինքն Տոկաևը շատ հստակ ասեց, ոչ մի պայմանավորվածություն, ոչ մի բան կրակել։ Ահաբեկիչներ են եւ այլն եւ այլն։ Մարդիկ եկել են, կրակում են, պայթեցնում են։ Եվ որը չէր հորինում, իրականում դիմացը զինված ահաբեկիչներ էին։ Մարդիկին էլ ոչ մեկ չէր հորինում, հարձակվեցին քաղաքապետարանն էին ավիրում, ոստիկան ծեծուց ջան, զինվորականներ սպանել, բաներ նետել, գիտեք, երկաթե եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա իր ձեռքը սա հաստատում է, որ Նիկոլը իր հայտարարությամբ, գործողությամբ, համաձայնությամբ հաստատեց, որ մարտի 1-ին ինքը գնացեք, հարձակվեք, ոստիկանների վրա, կա ձայնագրությունները, ավիրեք, Սիրտս հովանում է, վահանում ահակ ենք վերցրել եւ այլն։ Այս Արամյանն ընդեղից ասում էր, ես խաղաղ գիշեր եմ անցկացրել, Պետրոսյանը։ Եվ ինքը հաստատեց, եւ 10 հոգի մահացան, հիմա ինքը հաստատեց, որ ահաբեկիչները, չէ՞, այս ամենը պիտի շրջել։ Ես կարծում եմ, որ պիտի պահանջել, որ այդ փողերը հետ տան, այդ 10 հոգի, որ մահացածների փող տվեր, չէ՞։ Այդ հաշվին է տվել։ Ես գիտեք ինչքան հարկ եմ վճարում ամեն ամիս։ Չգիտեմ։ Բավականին շատ։ Այդ վերցնեն, վերադարձնեն պետական բյուջե, մի հատ վերանային, մենք հասկանանք, այդ 10 հոգին, այդ հարձակվողները, այդ կազմակերպիչները, ահաբեկիչները, ինչ ես անել 100 հոգի ուղարկել այնտեղ, որ ահաբեկիչների բան անես եւ զուգահեռաբար նաեւ շնորհակալություն հայտնել այդ ժամանակվա իշխանության, ում դեմ 10 տարի
քարոզ բան գնաց, ընդ որում այստեղի հարցը չի, այստեղ Աղման Վարդանյանը ճիշտ էր նկատել 10 տարի շարունակ, արդեն 13 տարի շարունակ մեր պետությունը պատանդի տակ պահեցին այս ՀՀՇ-ական մարտի 1 կազմակերպող անձիկ, պետությունը պատանդի տակ պահեցին եւ 18-ին իրենց հաջողեց եւ նպատակն իրականացավ Թուրքի ներկայությունը Հայաստանը տվեցին իրան։ Մենք չպիտի արդյոք արդեն այս տեսանկյունից նայենք այս հարցը։ Ուրեմն, երբ ձեր ասած մենքը լինի, այսինքն ազգային իշխանություն, առաջնահերթ գործերից մեկը իմ տեսանկյունն է եւ իմ կարծիքը լինելու է 2008 թվականի մարտի 1-ի գործի վերաբացումը։ Իրապես ամբողջ կազմակերպիչները եւ մասնակիցները, ովքեր պատճառ հանձնացան այդ զոհերի, բախումների եւ մեր երկիրը ցնցումների առաջ փորձեցին կանգնացնել, որի մեջ իդեպ Փաշինյան Նիկոլը առողջի բաժին ունի։ Ալեքսանդր Արզումանյան, այսօր 5 անգամ Իրանը տվել է։ Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլոք, բոլոր նրանք, ովքեր մարտի 1-ին, դերևս իդեպ ասեմ, դուք տեղյակ եք, որ զոհվածների մի մասը թե ինչ զենքով ասպանվել, առ այսօր այդ զենքերը չեն գտնել։ Ամեն մեկին 35 միլիոն դրամ է տվել։ Հիմա ասեմ ձեզ, ուրեմն ես կարծում եմ, որպեսզի ամեն ինչ գայի տեղը ընկնի։ Ես չգիտես քոսես, $70,000 տվել են, հիմա քլոյաներ ինչ է։ Որ գնացել էր ամեն դատին էլ նստում է, Սեդա Սաֆարյանի հետ միասին, չգիտեմ իր հետ եք բերելու այդ փողերը։ Խնդիրը այստեղ փողը հետևանքն է։ Կարևորը որ այդ գործը բացվի, կազմակերպիչները, ես կարծում եմ, կազմակերպիչները առերևույթ ես մի քանիսի անունը տվեցի, բայց կան նաև նրանք, ովքեր որ իրականում առ այսօր ստվերում են մնացել, իսկ դրանք ուժային կառույցների ներկայացուցիչներ են, հատուկ ծառայությունների աշխատակիցներ են, այսինքն այդ 2008 թվականի օպերացիան գունավոր հեղափոխություններ չի լինում մի քանի հոգի խիստ ակտիվ քաղաքականապես զարգացած կամ իշխանությունների հանդեպ ատելությամբ լեցված մարդիկ։ Դուք տեսաք Ղազախստանում ինչ կարգի օպերացիա էր, ովքեր էին կազմակերպել հետաշրջումը։ Երբ որ 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը իրապես բացվի եւ իրապես մեղավորները կանգնեն դատարանաճ այն ժամանակ այդ գումարները բնականաբար իրանք հետևանք են։ Գլխավոր մեղավորները հայտնի են, որ ասեք ես եմ ցանկացած ազգային իշխանության, Անժելա, ցանկացած ազգային նոր իշխանության առաջնահերթ խնդիրներից մեկը, այո, հենց այս մարտի 1-ի գործը բացելն է։ Եկեք հիմա էլ բայց պահանջենք, հիմա այդ գումարները հետ վերաթողեց հիմա խորհրդարանական ընդդիմությունը լսումներ կազմակերպի եւ հասկանա, տեսնեք, ես ինչի պիտի, եթե Նիկոլը ընդունում է, որ Ղազախստանում ահաբեկիչներ են, տերորիստներ են, պետք է մենք գնամ պաշտպանենք, ես էլ իրավունք ունեմ ասելու, որ մարտի 1-ին այդ ովքեր որ հարձակվել էին զինվոր ոստիկանության վրա եւ հրամայում են ահաբեկ, իրավունք ունեմ այդպեսի հարց տալու։ Դե չէ տվել $70,000, հա, 1 միլիոնի չափ դոլար։ Ինչի համար եք տվել մարդկանց։ Դետինս պերսն։ Կացը բանը Կացա անոթևան մարդիկ մի հատ փոքր կացա այդ ունի, այ բոնժեր։ Այս խեղճ ու կրակների փողոց եք լցրել, ասում են գումար գիտեք, չէ՞։ Ասում են գումար չկա, այս մարդ ուր պետք է գա։ Այս մարդկանց ուղարկել են փողոց սառնամանիքի մեջ մահանալու։ Ճիշտ է թե չէ։ Այդ մարդկանց հանեցին կացա տնից, ասում են գնացեք մահացեք։ Ոնց որ իմ ընկերներից մեկը միշտ հուշում ասում է, այսօր թոշակառուն 28,000-ից 36,000 դրամ ստանում է, ի՞նչ է ասում Նիկոլ, ասում է գնացեք մահացեք։ Մարդը կարա 28,000 դրամ ապրի։ 28,000 դրամ որի տականա, ճիշտ է, լավագույն դեպքում։ Դե հետ բերեք։ Ես կարծում ձեր հարցին մարտի 1-ի հետ կապված ամբողջապես պատասխանեցի։ Բայց պիտի հենց հիմա էլ պահանջենք լսումներ, ընդդիմությունը լսումներ կազմակերպել, այդ գումարը 1 միլիոնը բերեք, թոշակառուներ, ձեր գումարները։ Իդեպ բոլոր են հոդվածները մարտի 1-ի հետ կապված, որ Ռոբերտ Քոչյանի եւ այդ մարտի 1-ի գործով անցնող մարդկանց վրա փորձում էին դնել, որից ապացուցողական հիմք չկա։ Հայկ Հարությունյանին տերորի էիք ենթարկում, հասցրեցին ինքնասպանության, չէ՞։ Հայկ Հարությունյան միջև, չգիտեմ, այդ մարդը այնքան զզվացրեցիք, որ գնաց ինքնասպանության, էլ չեմ ասում ինչքան մարդիկ։ Նախագահներն էլ բանը դատում էին։ Անժելա, այդ օրը գալու է, այդ մարտի 1-ի գործը բացվելու է։ Չէ, բացահայտված է մարտի 1-ի։ Չէ, կոնկրետ անվանական յուրաքանչյուրի մեղքը կատարած հանցանքը ըստ հոդվածների։ Դա պիտի արվի եւ յուրաքանչյուրը պատասխանատվություն կկրի։ Ես կարծում եմ 2018-ին ինչ որ եղավ եւ հիմա 3 տարի հետո որ Թուրքիա եկավ Հայաստան ներկա, բաց չէ ով էր կազմակերպել։ Դա դատարանը պիտի որոշում կայացնի հոդվածներով։ Հաստա ով է շահել այս ամեն ինչից Թուրքը։ Իր կապիտալն ասում է բերելու եմ դնեմ, երկիրս տարել է, կոտորածն արել է։
ճամփաները վերցրել է, յուղերը կրակայարդի տակ են, ճանապարհները կրակը ով է շահել, թուրքը ում համար է, թուրքի, քան պարզու ավելի քան դաշան օրինական վճիռներ դիկայասին։ Այո, եւ վերադարձնի այս թոշակառուներ ձեզանից վերցրելը դուք հիմա այս թանկացումները սարսափ 1 միլիոնի հասնող դոլար տվել է այն մարդկանց ում Նիկոլ Իրաքայլով ցույց տեց որ ահաբեկիչ է, չէ՞։ Չեն խորին, չէ՞ պարոն։ Կա քարերը հավաքելու ժամանակ, շուտով գալիս է քարերը հավաքելու ժամանակը։ Ես այսօր որդիներն եկել Աշոտ Մինասյանի շատ տանջվում եմ, չգիտեմ, այս թեմայով ասեմ, որ թույլ չեն տալիս այցելել իրեն։ Շատ վատ բան եմ հիմա ինձ թույլ տալու, ասեմ, չգիտեմ, շատ անձնական է, գուցե չի կարելի, ինքը հիվանդ որդի ունի։ Իրեն այնպիսի վիճակում է երեխան կարիք ունի, որ հազիվ թույլ են տվել հեղափոխով երբեմն։ Լավ, ինչքան անմարդկային հայրենիքի ասենք այսքան հերոսական ծառայություն մատուցած մարդու նկատմամբ ոնց կարելի է։ Ես չգիտեմ, բառեր չունեմ ասելու։ Բառեր չեմ գտնում, լավ, ասենք այս դաժանությունը Աշոտ Մինասյանի նկատմամբ մյուսի ինչ է Արուշանից ինչ է։ Գիտեք, կարեկցանքը, գթությունը քո տեսակին, քո արնակցին, քո քաղաքացուն օգնելը դա որոշակի առումով մարդու նկարագրի մասին է խոսում։ Եթե մարդը վրեժ խնդիր է իր ամբողջ շրջապատող մարդկանցից հեռու կամ մոտիկ, մարդը որ մեծացել է ուրեմն ատելությամբ, թշնամանքով լեցուն յուրաքանչյուրից վրեժ լուծելու։ Հիմա իրեն հնարավորություն է տրվել եւ ինքը այդ վրեժը լուծում է։ Նրա համար կապ չունի Աշոտի երեխան փոքր հիվանդ է։ Աննա Մկրտչյանի հայրը փակված է, այս ինչ բան է։ Այս ինչ է։ Դե հիմա իմացեք։ Մենք գիտենք ավելի ճիշտ։ Հա, մենք առաջիններից ենք, որ ասում ենք, որ բայց այս վերջինն է, ինչ։ Սա վերջունի այդպես չի էլի։ Իհարկե։ Իրանք։ Իհարկե։ Ամենա, բայց նաև այստեղ ճիշտ հնչեց Վանեցյան խոսի, մյուսը Լովա Գասպարյան վստահ եմ, ինչ որ բաներ կա, պիտի խոսեն, ասեն։ Միքայել Մինասյան ինչ եղավ։ Ակես փաթեթիկ բերե, ուր է փաթեթի մնացած պարունակությունը, ասեք, բերեք, չէ՞, պետք է այս բանը հայրենիքը ներս չի որ ազատագրված է։ Հայրենիքը շարունակում է գրաված մնալ, չէ՞։ Բոլորն եմ ասում ես։ Ճիշտ եք ասում։ Հա, նույնպես չի մեկին պետք է ասեմ, մեկին ասեք, թե թեկուզ Սերժ Սարգսյան։ Ազատակ պետք է ազատագրվի։ Այո։ Շնորհակալություն, շնորհակալ եմ պարոն Ավասարյան։ Ես հույս ունեմ ենք ավանդույթ կդարձնենք մեր հանդիպումները։ Դուք այստեղ հարցնում էին Արմեն Գրիգորյանը լինելու է թե ոչ, այո, այսօր Արմեն Գրիգորյանը մեր հյուրը կլինի 20 րոպեից ամենաուշը կես ժամից մնացեք մեզ հետ։ Կես ժամից ամենաուշը Արմեն Գրիգորյանի հետ մենք կշարունակենք մեր քննարկումները։ Մենք էլ մի փոքր հանգստանանք 10:30-ից ուղիղ եթերում ենք նոստոպ ռեժիմով եւ ազատություն առիթից օգտվելով նորից ինչ որ բան եք ասելու տղաների համար։ Մի անգամ ասել եմ մեր եթերով, ասում եմ, այդ որ իրենք իրականում անազատության մեջ չեն, իրենց տեղաշարժելու իրավունքն է սահմանափակվել։ Անազատ մարդիկ այսօրվա իշխանավորներն են, որոնց վրա կա ռեալ իշխանություն, որոնք դողում են իրենց ապրած ամեն մի րոպեն, մտածում են վաղ էս կորցնենք, վաղ էս անենք եւ այլն։ Տղաները իրանք ազատ են, իրանց ներսում իրենք ազատ են, ընդհանրապես տեղաշարժվելու սահմանափակում կա, վաղ թե ուշ այդ ճաղերից դուրս են գալու, բայց սրանք իրենց հոգով ներքինեությամբ ոնց անազատ եղել են, այդպես էլ անազատ մնալու են։ Այո, բայց այս ժամանակավոր է, մի քիչ ամփերեք, կես ժամից կլինենք եթերում։ Շնորհակալ եմ պարոն։ Ես եմ շնորհակալ։